boy kare mi gradus 10 gradus 20 kap chuni arir hen samardeka pdi het pais het bertek fiksirovet het kare nuynel tangajna khashir vor sens ha pais ha kbarsana khashir pdi fiksirovet anes pes nuynel zlot jamna khashir mik chugul tvi che fiksirovet anumes et ugl asen kopit asats mi 3 4 5 gradus a maksimuma u spasmes michev samardeka pop skoros atri vor Հավաքի կավաքի այդ լավ ասիր մնումա դու թողես որ այդ ֆիքսիրովը տարնի ասում են որտեւ դու մեր կոկտատ քաշի ավելի ձիքես բա գործը ֆիքսիրովը ձիք բա ես ձիք չեմ բամ ես թվում դենա չէ չէ քեզ թվում ա որ ես լավ ես ասի դի փորձենք որ ասեմ ասեմ սրաշ տուրվալը ամեն ձեր համար նաբար դուք եք ձիք բամ որտեւ հիմա ձեր համար էտի լրի պրոբլեմա ինչի համար բանաված եք լուն բան բաբշե որ հետո հետո Դուք ինքներդ եք շտուրմալը ձիք չեք բայց ոմացում եք եւ вообще не волнуйтесь Որտե՞ղ շտուրմալը դուք արդեն ձիք չեք բայց Ահա որտե՞ղ դուք իշքան ձիք եք բայց ական ձերը ձեզա բա ձեզա բա Ու շտուրմալը ասեմ օթում այդքան ձիք չի մինակ ձիքը գիտես երբ է ասեք կարող ես լոթի ժամանակ լինի մեկի պասատքի ժամանակ հլես սեսնան նորմալ է այն մյուս սեսնան Вообще ծաներ է պասատկի, որ արդեն պետք է կոդրես, որ ասես Google տաս, չէ՞, ինքն տաս, որ ինքը նստի։ Այդի вообще ծան, որտեղ իրա rule visa-ին դրիվ շատ։ Ոչ թե rule-ն ապրավլենի, այլ rule visa-ին աշատ։ Բա։ Գրամար է։ Չէ, ես ձեր вообще նաման եմ, ձեր չեմ, ու մայր դուրը մտած ջիկա։ Ես вообще самолет չեմ քշում։ Աֆտեր, մենակ աֆտեր։ Չես եկար դիկը սենց անում։ Ես սամարը չեմ քշում, ավելի, ես вообще սամարը չեմ քշում։ Դուք եք քշում սամարը դեմ։ То есть քշողը դուք եք։ Հիշեք էսի, հանգարճ իմանաք, որ ես քշում եմ արխային քաշվել գրա։ Դա էլ ասեմ, մի անգամ էս վերջերս Հա, մեր կուրսանտ եկա քիչ փոքր։ Սամոթը, ուրեմն դիգավոր արել ծուրվալը, որ քիչ է, ծավալը դեռ կաց է, թե դեվա։ Մեկ էլ էս էս դերն էս են ցարել։ Արասի։ Իվանալի։ Ասում եմ, ես գիտեի դուք եք, արասի, հիշեք ուրեմն։ Ես միշտ ասում եմ, դուք քշում եք, ես նայեմ։ Всё, всё։ Օրենքն է դա։ Տրիշկի ցարես, դաժե մեծ սամալյոտն է, պայլոտ փլայ, պայլոտ մոտ փլայ։ Մարդ էսի քշումա, ենի նայեմ, ենի կամ էլ հակառակ։ Ձեր մոտ միշտ դուք եք քշում, իզնից ձեր քաշի։ Ես իմ հետ իշտ լիանեք, որ ես խառնավ եմ։ Ահա։ Ասել ասո։ Տոլի ещё будет։ Ահա։ Ես դուստը։ Հետո։ Ու ես էլ շուտ եք։ Հետո, ինչի համար եմ ասում, սամարնը չի կարելի ռեսկի դվիժենին էլ անել, չէ՞։ Ես դից հենց որ եթե մենք ուխոդ ենք անում, չէ՞, արտարեկրու։ Այն անգամ էլ հա քոչ փոշոտի օտա։ Ասում եմ, դավայ, կլինարա որ գնանք այնտեղ ցածր էլի, չէ՞։ Ու սխեմա էլի, հա, սխեմայի մտածել, որ ասես արդի քաղաքի վրա դիքա։ Հա։ Գրեն ենք անում որ դուրս գան գնե ուղի վալի, հա, որ նաբորան են։ Ասենք ինքը ռեսկի ա վեկալում, չէ՞, շտուրվալը։ Ռեսկի վեկալումա, ցամալը ասենք ասում պայի 100, չէ՞, ասենք 120-ը 100-ը, հա։ Հիմա ինքը ռեսկի վեկանու որ 100 պայ։ Հա, բայց ինքը ես հրաշուտ չէ, մեկը գարսը 100 հետո 90-ը, հետո օփ էլի հետ է տալի։ Հա։ Հիմա ի՞նչ եմ ուզում ասեմ, ուժեղ չի կարելի քաշել, նոր արմենի ճանապարհին ասում էին։ Գոյությունից սվալիվանի պապիլի գրուսկի, ես պատճառը։ То есть Эти ишканды шутер гуске շատ անես շատ Ինքան սկորը սվալիվ անի կոմոդ շատ անում ա մինիմալի սկորը դու запаսը քիչ ես ունի Նայստե սկորը սվալիվ անի պապիլի գրուսկի ֆորմուլա կա ուրեմն նայ մինիմալի սկորը դու բազո բացում ես սկորին իս պիլի գրուսկի դեմա վերցնե ոս երկու պիլի գրուսկա է չէ դե եդինիցը պիլի գրուսկեն ի՞նչ ա քաշ քաշի նորմալ գրանտացես կամ ոչ դու ես բաժանում ես իրը ես սամարտը բաժանում են հա հիմա երկու սպերեգրուս կարի դա կովա դուս եկի պալասին ու քաշի վախից ասես քաշի վերինաց կարի հիմա մեկ էլ տեսնես արա 100 էր արագությունը չէ 100 մի ու մեկ է սվալի ցեղար ոյ ի՞նչ ի՞նչ բան է որ դու սկորը սվալի մնի 70-ը կամ 60-ը հա բայց դու սվալի ցեղար հիմա ի՞նչ ա Դրա համար մինիմալ սկորը բազմապատմ սկոյնի սպիրիգրուսկի կոմոտը նոմա մինիմալ սկորը սվալիվը։ Հիմա հիմա երկուս ռուրալի, չի արմենի դեպի պատմ։ Երկուսը արմենտագից անենք չի արդեն։ Մեկ ու չոր, չէ՞։ Հիմա
ama 4 arasında bazı bakmış ne diyor? Yine sıkıntı harbiden bir şey. Biz harbiden kuracak bir yürüm, kaşes bir yürüm tane sevgiz. Samartı gülmedi. Minnet kareni, imak kareni bak bir yürüm geniş kanal. Sinüs, kosinüs o ben işim biz bana. Kişim ben, kişim. Ha? Ben daha bir şey var. Sinüs, karakusi, pelüs, kosinüs, karakusi. Alfa ne hasıra bek. Çe, imanız. İşte ne ki? Sinüs, karakusi, ninge. İnci ya basar. Kam ama direk yeri ko kam diye geliyor. Çe, zırı ambokçe basa var, heç tel ne. La, bu iş ben. Sinüs, zirre suna. Mek geyir ort. Abres. Zırı hink. Zırı hink. Minüs, karakusi, ninge, zırı yutanasını mek alın. İnci ima. İma, ne, yeşil. Zırı yutanasını mek çen. İma, la, bakır, kus. Neyse, yete es gizna çe esin neyse, esi esel esin gizna çe neyse. Sinüsoide vurdusa eskisin. Sinüsoide ekli kalın. Stiş çe, zırı iş çe. Neyse, delinemek sen, seto sen, seto sen, seto sen çe. O sinüsoide stiç eskisin, zırı iç eskisin. Mek verir. Ha, to es sinüs sinüsün aşçanın içi havası? Mek. İs kosinüs sinüsün aşçanın? Zırı okum. Avriz. Ama uzun basın, fazla rakam. Sinüs 30'a havasara kosinüs 60'ı. Kosinüs sinüs 40'ı havasara kosinüs 40'ı. Հիմա վերցնենք 30 աստիճանը, չէ՞։ Sinüs 30-ն է sinüs 0-ը, հիմա ասի կոսինուս, չէ՞։ Հիմա 0-ը 7։ Հիմա 1-ը բաժանենք իզիս նա կոսինուս կգրենա, չէ՞։ Հիմա նայստե։ 1-ը բաժանենք 0-ը 7-ի, ասենք 30 աստիճան կգրենք արել, ուզում ենք իմանանք ինչ կնա պերիգրոսկը։ Եթե վելա, չէ՞, նույն բանն է։ Ve ima meke bajmek zero ambak yüz tasnat takanı. İşkan ha. Meku çorst mı şu? Ha. Vapsi bu kaç çun işkan ha diyor. Meku çorst, to is tu perigruz kays. Sonra mek ambur çorst mı? Kareni jamanak. Sonra di. Sınç uvi lan sanki. To is kareni jamanak bur ne kates? Kareni sanı bur viraj. Çe? Sanı di kaf. Ede patret mi arar bu çun ha? Bur pet ka. Bu di pays en müsil mal. Bir avel payız. Burada du perigruzka esas da var. Lübo perigruzka en uzman var şat aragutunu dedi. Dilem var asıl viraj et araç kendi uzman var. Yeti uzman sınırı in aragutunu dedi. Dilem et düz koruyun. Artık düz koruyun. Vurşum kutu istemem et. Dilem sırtuz meki duk amela çişte tesne gariz on tiran et inçan et. Beni borunayın size var ek ban. Ah la ban. Zaten öyle sen söyleyin. Burası bu limanak inçi amarim arası bu perigruzka çan et. Reski dvijenler çanak dez okut çida. Dez gorda duk dejvar attın. İşkan tu ne varsa selle kasen kalk tu. O çin çin çanak. Kama tu bu şey varas. Varas işte ki mal şatın ki işte lüde ta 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 ta. Hangi istas varas? Mesar hangi istas idi? Lav al, det asma ban, lav lespum ha, benim ab tenas da bons hesap diye kanasım. Thank you. Բականյան, բայց չի զանգես, լսի։ Արմեն մյատ էլ է զանգի։ Ինչ որ զանենք փալասա։ Ասես սպասում ենք բասա։ Ինքին ձի պիտի զանգի ապեր։ Ասա չի զանգի ապեր, չեղա Բաքովան այդ բանը։ Ասա չեղա։ Այդ 329-ը դի հարկես սպասես, հետո նոր 315 հավաքես։ Նա զանգարել է։ Այ այ։ Այ մայ 315 հավաքես։ Մաս